Հայաստանն առաջին անգամ թողարկել է Եվրոպարտատոմսեր։ Մեր երկիրն առանց երկկողմանի բանակցության կարողացել է ուղղակի միջոցներ ներգրավել։ 4 հաղորդագրություն տարածվեց լրատվական հոսքերով, կառավարական աղբյուրներով, սեպտեմբերի 19-ին Deutsche Bank-ի, HSBC Bank-ի և Morgan Securities-ի հաջողությամբ ավարտված Հայաստանի Եվրոպարտատոմսերի առաջին տեղաբաշխման մասին։ Նշենք, որ թողարկման ծավալը կազմել է 700 միլիոն, մարման ժամկետը 7 տարի, տոկոսադրույքը 6%։ Շատ կարևոր քայլ էր Եվրոպարտատոմսերի թողարկումը, քանի որ այդ քայլով Հայաստանը հայտնվեց ֆինանսական աշխարհի ֆինանսական քարտեզի վրա, և տվյալ քայլը ոչ միայն կարևոր է պետության տեսանկյունից, այսինքն որ հավաքագրվում են որոշակի միջոցներ, այն էլ շուկայական պայմաններով, կարևոր էր այնքանով, որ դրանով իսկ ճանապարհ է բացվում նաև այլ հատվածների համար, մասնավորապես օրինակ կորպորատիվ պարտատոմսերի թողարկում և ինքնին կապիտալի շուկայի զարգացում։ Առաջին անգամ հայ իրականությունում շրջանառության մեջ դրվեցին Քարդաշյան անունը կրող Եվրոպարտատոմսեր։ Իսկ թե ինչու են պարտատոմսերը կրում Քարդաշյան անունը, բրիտանացի հայտնի փորձագետ Էշտոնը այն պարզաբանում է բարձր վարկանիշով, որն էլ կարող է ապահովել ազգանունը։ Թերևս պարտատոմսերի վերաբերյալ հրապարակային քննարկումներ չեղան, ավելի շատ բանավեճերը դրա անվան շուրջ էին։ Մի շարք հայ փորձագետներ սվիններով ընդունեցին եվրոպական արժեթղթային շուկա դուրս գալու Հայաստանի քայլը, իսկ ոմանք էլ դա կապեցին աշխարհի ֆինանսական շուկա դուրս գալու հետ։ Սա կարելի է համարել պատմական արկածախնդրություն, քանի որ նման բարձր տոկոսադրույքի պայմաններով նման բարձր բերի տակ մտնելն առանց ռազմավարության անհասկանալի է, այսպես արտահայտվեց տնտեսագետ Աշոտ Խուրշուդյանը։ Պարտատոմսերը չունեն արտոնյալ ժամանակահատված, այսինքն սկսում ենք վճարել այդ գումարի վրա, գումարը միանգամից չենք կարող ծախսել, բնականաբար այդ գումարով կարող ենք վերակառուցել մեր այլ վարկերը, որոնք շատ արտոնյալ էին սրա համար։ Բացառությամբ մեկ վարկի խնդիր կար, դա ռուսական վարկն է, 500 միլիոն դոլարի կարգի, և եթե համատենք, այո, մենք ունենք փորձ մեծ գումար վարկ վերցնելու, դա հենց ռուսական վարկն էր, և այդ փորձը գոնե ծամենք, մարսենք, հասկանայինք, սխալները ուղենք, շտկենք, նոր գնայինք այս քայլի։ Եվրոպարտատոմսերի 6% եկամտաբերությունը բարձր չէ և լավ ցուցանիշ է, թեև դրանք համարվում են ոչ ներդրումային մակարդակի, փաստում է Աշոտ Խուրշուդյանը և քաղաքական ենթատեքստ տեսնում գործակալության գնահատման մեջ։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 19-ին Հայաստանի վարկանիշը Moody's-ը գնահատել է BA2 կայուն, իսկ ահա սեպտեմբերի 21-ին ցուցանիշն իջեցրել է BA1-ի, իսկ պատճառը այս տնտեսագետի կապված է Հայաստանի հնարավոր անդամակցումը ՄԱԿՍ-ային միությանը։ Fitch-ը լուրջ քննադատվեց, երբ հունական կրիզը եղավ, սակայն ինքի ռեյտինգները սկսեց տարօրինակ ձևի տալ Եվրամիության տարբեր երկրներին, այսինքն միշտ ռիսկ կա նաև այդ ռեյտինգներից կախվածության առումով, իհարկե առանց դրա հնարավոր չի, սակայն Հայաստանը ըստ ինչ շտապեց տարիներ առաջ այդ քայլը արեց, շտապեց ռեյտինգ ստանալ, որովհետև ցանկալի է, որ ավելի դրական ռեյտինգ ունենաս ի սկզբանե, իսկ Հայաստանի ֆինանսական շուկան դեռևս այդպիսին չէր։ Մեր ֆինանսական շուկան բավական փոքր է, որպեսզի եվրոպական շուկայի հետ համատենք, ինքը կարող է, բայց շատ փոքր։ Հնչած կարծիքները ոչ պաշտոնական էին, այլ կերպ ասած երրորդ ձեռքից ստացված, իսկ պաշտոնական է ֆինանսների նախարարության տարածած հաղորդագրությունն է։ Միջազգային փորձագետները բարձր են գնահատել առաջին սուվենիր Եվրոպարտատոմսերի տեղաբաշխման արդյունքները և Հայաստանի մուտքը միջազգային կապիտալի շուկա համարում են հաջողված։ Հայաստանյան Եվրոպարտատոմսերի առաջին թողարկումը, այսպես է մեկնաբանում ֆինանսների նախարար Դավիթ Սարգսյանը։ Պետք էր մեր բյուջեի արդյունավետությունը շատ մեծացնել։ Երբ դու արտոնյալ փող ես ծախսում, մի քիչ քեզ չի մտահոգում, թե ինչքան արդյունավետ այն կծախսես, բայց երբ բարձր տոկոսով ես դու վերցնում բեռ, ապա այդտեղ արդյունավետությունը առաջնային պետք է լինի։ Այսինքն նման քայլ գնալու համար պետական բյուջեն պետք է հստակ հայտարարեր, որ այլևս հինը չի լինելու, մեղմ ասած։ Նույն աղբյուրը պարտատոմսերի թողարկումից 2 շաբաթ անց դեռևս տվյալներ չի կարող տրամադրել, թե որքան են վաճառվել և ինչպիսին են իրական արդյունքները։ Իսկ մեր այն հարցին, թե ինչու տեղաբաշխվեց 700, այլ ոչ թե 500 միլիոն դոլար, նախարարության մամուլի ծառայությունից վստահեցրեցին, որ միջազգային կապիտալի շուկայում արտարժույթային պարտատոմսերի թողարկման հայեցակարգում նշվել է որպես նվազագույն շեմ, քանի որ միջազգային փորձը ցույց է տալիս, որ առաջին թողարկման համար որպես կանոն նվազագույն արդյունավետ ծավալը 500 միլիոնն է։ Հիշեցնենք, որ մայիսի 16-ին այս հայեցակարգը հաստատվեց
հաստատելուց հետո վարչապետը հայտարարել էր, որ ներգրաված միջոցներով նախատեսվում է մարել 2009 թվականի ռուսական 500 միլիոն վարկը։ Ռուսական վարկը ներգրավել էր լիբոր 3% տոկոսադրույքով ու 15 տարի մարման ժամկետով։ Փաստացի ռուսական վարկը մարվելու է 2 անգամ ավելի թանկ միջոցներով եւ արդյունքում էլի տուժելու են հարկատունները։ Տոկոսի բերը մենք ենք մեր ուսերին զգալու կամ էլ ամրացնելու ենք մեր գոտիները։ Այսպիսի կարծիքի հայտնում տնտեսագետ Աշոտ Խուշուդյանը, ում հետ սակայն համաձայն չէ բորսայի տնորենը։ Պետք չի վախենալ տոկոսադրույքներից։ Իհարկե 6% դա չի ասի, որ շատ ցածր տոկոսադրույքը, բայց մեր նման երկրների համար դա բավականին գրավիչ տոկոսադրույք է։ Կարելի է համեմատել նույն հարևան Վրաստանի հետ, որը տեղաբաշխումը եւ տեղաբաշխեցի պարտատոմսերը ներգրավեց 7%-ից մի փոքր ավել։ Մենք ներգրավում ենք 1% ավելի ցածր։ Ընդհանուր ֆինանսական աշխարհում եւ ֆինանսական համաշխարհային շուկայում 1%-ի տարբերությունը դա զգալի տարբերություն է։ Հետևաբար, երբ որ մենք խոսում ենք, թե ինչքանով կավելանա պետական պարտքը կամ ինչքանով, ասենք, բերը ծանր կլինի, ես կարող եմ ասել, որ այսօրվա դրությամբ մենք ներգրավել ենք լավագույն պայմաններով։ Քանի դեռ չենք տեսել հետևանքներն ու չունենք պաշտոնական աղբյուրներից հստակ որոշում, թե ինչի վրա են ծախսվելու ստացված միջոցները, հնարավոր հետևանքների մասին տեղեկատվություն ստանում ենք կրկին ոչ պաշտոնական աղբյուրներից։ Աշոտ Խուշուդյանի տեսակետը հետևյալն է. Հայաստանում չկան երկար եւ մեծ փողեր։ Հայաստանում ստեղծվեց մի համակարգ, որը մյուս տարվանից պետք է աշխատի, որը երկար փողերի նախադրյալ էր, դա կենսաթոշակային հիմնադրամի, այսպես ասած, գաղափարն էր, եւ տարօրինակ բան կատարվեց։ Այնտեղ որոշվեց, որ կենսաթոշակային հիմնադրամի գումարները պետք է դրսում կառավարվեն։ Այսինքն այստեղից հավաքված երկար փողերը մենք որոշեցինք տանել դուրս մի ձեռով, մյուս ձեռով էլ որոշեցինք դրսից բերել միջին թանկ փողեր։ Ահա այդտեղ իմ մոտ լուրջ հարցականներ կան, որտեվ կրկնակի, այսպես ասած, ինքդ քո փողը տանում ես դուրս, դրսից որոշում ես փող բերել, դրա իմաստը այդ աստիճան ես չեմ տեսնում եւ չեմ հասկանում, դա լուրջ տնտեսական ազդեցություն է ունենալու, տնտեսական ազդեցությունը գումարային չի լինելու, այլ ծախսային, այսինքն դու ուղղակի քո ֆինանսները լավ չես կառավարում եւ ծախսերը տնտեսությունը իր վրա զգալու է։ Սա մեդալի մի կողմն է, իսկ մյուս կողմը, քանի որ տնտեսությունը, ընդհանուր մեր տնտեսությունը հիմնված է հենց շուկայական արժեքների վրա եւ սկզբունքների վրա, շատ կարեւոր է, որպեսզի ֆինանսավորումներ լինի շուկայական, եւ կապ չունի այնտեղ պետությունն է թողարկում, թե մասնավոր հատվածն է թողարկում այդ պարտատոմսերը։ Այդ տեսակետից մենք որոշակի X ժամանակ հետո կդառնանք ավելի մրցունակ տնտեսության տեսանկյունից եւ ասենք ֆինանսական հատվածի տեսանկյունից, քանի որ պատրաստ կլինենք ներգրավել միջոցներ շուկայական պայմաններով։ Հայաստանի իշխանությունների կողմից 700 միլիոն դոլար նոր պարտք վերցնելը, որը մարելու պահին կկազմի արդեն 1 միլիարդ եւ որի հիմնական մասը ըստ հաղորդագրությունների օգտագործվել է նախկինում վերցված պարտքեր փակելու համար, երկիրը դնում են մի ուղու վրա, որն ի վերջո կարող է կանգնեցնել ֆինանսական ու տնտեսական կարմիր գծի առաջ։ Կավելանա պետական պարտքը, որն այս պահի իդրությամբ կազմում է 4 միլիարդ 4 միլիոն դոլար։ Այսինքն, եթե մաթեմատիկական հաշվ արկանենք, ապա ստացվում է, որ պարտքին գումարվում է եվրոպարտատոմսերի տարեկան 280 միլիոն դոլար տոկոսը։ Նախկինում Հայաստանը պարտք էր վերցնում միջազգային կառույցներից՝ Արժույթի միջազգային հիմնադրամ, Համաշխարհային բանկ կամ որևէ երկրից, որոնք երբեմն ընդհանրաց էին գնում եւ համաձայնում էին հետաձգելով մարումը։ Ապա այժմ Հայաստանը գործ է ունենալու մասնավոր պարտատերերի հետ, որոնք դժվար թե համաձայնեն պարտքի մարման հետաձգմանը, եթե ժամանակը գա ու մեր երկիրը չկարողանա մարել պարտքն ամբողջությամբ։ Կապը անուղղակի է եւ հաշվի առնելով, որ մեզ մոտ ծավալը մեծ չէ, նույնիսկ տվյալ թողարկման, ես անկեղծ ասած այդ ռիսկ չեմ տեսնում։ Հենց որ 700 միլիոն դոլարը դեպոզիտ արվի կենտրոնական բանկում եւ այդ գումարին համարժեք դրամային հաշիվ բացվի կառավարության համար, այդ գումարն անմիջապես կհայտնվի կոռուպցիոն սխեմաների կիզակետում։ Գումարի մոտ 20-ից 30% կգողացվի արարողակարգային մեխանիզմների եւ Հայաստանի իշխանությունների կողմից օգտագործվող այս օղանցքների միջոցով։ Այս գործարքը 8%-ային կետով կավելացնի Հայաստանի պարտք հնա հարաբերակցությունը, որը կազմում է 44%։ Ու քանի որ այս պարտքի տոկոսադրույքը շատ ավելի բարձր է, քան Հայաստանի ներկայիս պարտավորությունները, ապա պարտատոմսերի թողարկումը կմեծացնի երկրի պարտքային բերի անհամամասնությունը եւ Հայաստանը մեկ քայլով էլ կմոտեցնի պարտքային ճգնաժամին։ Հայաստանը ստիպված կլինի վճարել տարեկան 42 միլիոն դոլար այս պարտատոմսերի սպասարկման գծով։ Այսպիսի կարծիք է հայտնել Police Forum Armenia կենտրոնը։ Եթե մինչեւ այժմ Հայաստանի մասին ոչ մեկ երբևիցե չի ասել, որ կարող է Հայաստանը դեֆոլտի տակ ընկնել, այսինքն սնանք ճանաչվել կոպիտ ասած, այսօր արդեն նման խոսակցություններ կարելի է սկսել։ Դեֆոլտի մասին խոսելիս կրկին հնչեցնեմ, եթե հնարավոր չի մարել, էական չի դա պարտատոմսով է, թե ուղղակի վարկով։
Կարծիքները տարբեր են, կանխատեսվող ազդեցությունները նույնպես, իսկ հնարավոր հետևանքներն իրենց ազդեցությունը միանշանակ կթողնեն։ Վանուհի Ավաքյան, Վրամխան Ամիրյան, Արտյոմ Սարգսյան, Երկրի Շաբաթը։